Անձի սահմանադրական իրավունքի դեմ ուղված ընտրական հանցագործությունները քրեական նոր օրենսգրքով 15-ն են։ Փաստաբան Վահան Հովանիսյանը բացատրում է, հանցակազմ ունեն այն գործողությունները, որոնք խոչընդոտում են անձի ազատ ընտրելու կամ մարտահայտվելու իրավունքը։ Ընտրական հանցագործությունների, այսպես կոչված հասարակ հանցակազմերը համարվում են ոչ մեծ կամ միջին ծանրության հանցագործություններ, սակայն դրանք առանձին դեպքերում կարող են որակվել ծանր կամ առանձնապես ծանր հանցագործություն։ Երբ է առարկա դառնում որակել, այսինքն երբ է նախատեսում երկրորդ կ ու մի խոմածած կոմից նախնական համազանություն, ծառայական կամ իշխանական դիրք օգտագործելով, կամ ազդեցությունը օգտագործելով, նյութական կահավորության մեջ գտնվող անձի վիճակը օգտագործելով, նյութապես շահագրգռելով, շանտաժով։ Անձին քրյական պատասխանատվության արժև են կանգնեստում նաև հետևյալ դեպքերը։ Միքանի անձի փող առն քվյարկելը, նույն անձի մի քանի անգամ քվյարկելը, քվյարկության գախնիության կարգը խախտելը, քվյաթերտիկը այլ անձի տեսանելի դարձնելը կամ լուսանկարելը։ Քրյաթերտիկի ծrarը կամ դրոշմանի շկեղցելը։ Այս գործողությունները որակվում են ցաներ հанցագործություն, եւ եթե པարզվի, որ հեղինակը մի խոս պանձինք են նախնական համաձայնությամբ, ապա կարող են մինչև 5 տարի անցկասնել ճաղերի հետևում։ Անտրական հанցագործությունների մեջ առույցի բաժինը կորոպցիոն հанցագործություններն են։ Դրան ըստ քրյական օրենսգրքի 3-ն են. անտրակաշարկտալը, ստանալը եւ անտրակաշարկի միշնորթությունը։ Կաշառքի միշնորթությունը, եթե քողործողերով նպաստում ես կաշառք տալու համաձայնություն ձեռք բերել հանդրակաշարք ստանալը եթե կատարվել է մեկ անձի կոմիցապա պատասխանատուությունը նախատեսում 1-ից 3 տարի ժամկետով եթե մի խումբ անձասկոմից նախտական համազանության պատա 3-ից 7 տարի ժամկետով իսկ կաշարք տալը եբ կատարվում է մեկ անձի կողմից էլի պայմանականորեն պատասխանատվությունը նախատեսում 3-ից 6 տարի ժամկետով իսկ եթե կատարում եմ մի խումբ անձանց կողմից 4-ից 8 տարի ժամկետով։ Մի կարևոր փաստի էվս քրեական պատասխանատվություն կրելու համար պարտադիր չէ որ անձը գումար ստանա։ Փաջելի է նաև առարկտային դեպքում եթե ողրզապես այդտիսի խոստում կամ առաջարկ է տվել կամ ստացել Համաձայնության պահից ցանցագրությունը համարվում է կատարված։ Իմ խորհուրդը հետևյալն է, որ մեր քաղաքացիները անգամ չմտնեն նմանատիպ խոսակցությունների մեջ, քանի որ անգամ եթե խոսակցությունը իր մեջ կպարունակի այնպիսի տարեր ինչպեսի կլինեն օրինակ գումար տալու կամ գումար ստանալու վերաբերյալ խոսակցությունը անգամ դա բավարար կլինի անձի արարքը նմանատիպ հոդվածներով նմանատիպ հանցագործներով որակելու համար Պադջելին նաև նրա գրողի օինական горцоնեությանը խոչընդոտող գործողություններ է իսկ եթե դա զուգորդվել է բռնությամբ կամ գույք վնասելու սպառնալիքով ապա ոչ թե վեց տարի ազատազրկումն է սպառնում Տաթևիկ Աբราհամյան Զոհրաբ Խարամյան ժամ լրատվական